Այսօր մեկնարկել է Հայաստանի ԵՄ-ի անդամակցության հարցով հանրաքվեի ստորագրությունը, եթե նախագծի հեղինակներին հաջողվի անհրաժեշտ 50,000 ստորագրությունը ստանալ եւ օրինագիծ արժեվել, որը կլինի ձեր խմբակցության դիրքորոշումը, կողք կքվիարկեք, դեմ կքվիարկեք։ Հայաստանի Հանրապետության բոլոր գրանցված քաղաքական ուժերից, կուսակցություններից ամենա մեծ եւ ամենալայն եվրոպական կապերը ունի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ ԵԺԿ անդամությունից սկսած մինչեւ երկ կողմ հարաբերությունները։ Հարասարակ ամենամեծ միջազգային համագործակցությունն ունի Հանրապետականը, նույնիսկ որոշակի ժամանակահատված պարլամենտական ուժ չլինելով։ Այդ եվրոպական իբր եւ եվրոպամետ իբր, որովհետեւ հասկանում եք, Հայաստանի քաղաքական դաշտում հաճախ որևէ երկրամետ բառը քողարկում է ուղղակի այդ երկրին ծախված լինելը։ Ուղղակի որպեսզի որոշ հրաշքների տարբերակեն, որ հասկանան, թե քեշ փողը, իսկ ոչ դեպքերում փոխանցումով փողը, որ մայրաքաղաքից են ստանում, կոդային բառեր են հորինել։ Եվրոպամետը դրանցից մեկ։ Այդ ուղղակի մեկնաբանելով որոշ գործիչների, որոնք այդ ներգրը, այդ գործընթացը սկսել են։ Հայաստանի Հանրապետության և ԵՄ-ի միջև ամբողջ հարաբերությունները այս պահին կառուցվում են Հայաստանի Հանրապետական կուսակցության իշխանության օրոք ստորագրված Հայաստանի Հանրապետական կուսակցության և Սերժ Սարգսյանի արտաքին քաղաքականության արդյունք հանդիսացող ՍԵՊԱ-ի միջոցով։ Դա հիմնարար փաստաթուղթն է։ Դրանից ոչ մի քայլ առաջ այս իշխանությունները, նույնիսկ լեզվամտածողության, հա, ելույթների մակարդակով չեն գնացել։ Վերջերս նոր, արդեն քան տարի անց են, 6 տարի է անցել իրանց իշխանությանն, իսկ ՍԵՊԱ-ից անցել է 8։ Վերջերս նոր սկսեցին խոսել ազատականացման դիալոգի, հա, երկխոսության մեկնարկի մասին։ Այնպես որ դա է իրականում ԵՄ-ի հետ քաղաքական կապեր կառուցելը, այդպես են իրականում քաղաքական կապեր կառուցում, իսկ ձեր հարցին ես ուղիղ չեմ պատասխանում, պատմական ակնարկով եմ պատասխանում, որովհետև ձեր ռազմական ժողովը թուղթը չի եկել, ես չգիտեմ այդ հանրաքվեի արդյունքները ինչ են ելնելու, և շատ կարևոր կետ կա։ Նոր ԿՊ-խմբակցության քարտուղարը, այնքան եմ ասել դրա մասին տարբեր եթերներում, որ նույնիսկ ԿՊ-ն ադա սովորել, այդպես որ հանրաքվեն վերջին փուլն է ԵՄ-ը անդամակցության գործընթացի, դա այստեղ չէր պետք ասել, դա պետք է գնալ և ասել Ալեն Սիմոնյանին, որ մերձ Բալթյան երկրներից մեկում իր այցի ժամանակ հայտարարեց, որ հանրաքվել են արելու։ Այնպես որ մանավանդ, եթե չեմ սխալվում, ես մամուլում տեսել եմ հրապարակումներ, որ տարասխալներով է այդ փաթեթը ներկայացված, ես այդպես տարասխալներով ներկայացված փնտի գործընթացներ և չեմ մեկնաբանում, բայց ազգային ժողով այդ ժամանակ պատիվ ունեմ իր կարծիքը հնչեցնել։ Սիվիկյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։